Արցախը սնուցող Հայաստանի միակ էլեկտրագիծը աղավնով Բերձոր հատվածում վթարվել է։ Սարքերն արձանագրել են, որ վթարը Գորիս Ստեփանակերտ օթային բարձրավոլտ գծի 33-րդ կիլոմետրում է։ Վթարը թե այլ միջամտություն բնականաբար դժվար է ասել, քանի որ մենք այս պահին հնարավորություն չունենք այցելելու վթարի վայր, որպեսզի տեղազնում իրականացվի կամ վթարավերականգնողական աշխատանքներ իրականացվի։ Վթարավերականգնողական աշխատանքներ կատարելու համար ադրբեջանական կողմի հետ Երևանից բանակցում են ռուս խաղաղապահները։ Բաքվի ապակառուցողական դիրքորոշման պատճառով, սակայն, առայժմ Արցախում էլեկտրամատակարարումն իրականացվում է տեղական արտադրող կայանների միջոցով, բայց առկա հզորությունը չի բավարարում ամբողջ պահանջարկը, ասում է Արցախեներգո ընկերության փոխտնօրենը։ Իրականացում ենք հովհարային անջատումներ հանրապետության ողջ տարածքում։ Այս պահին դեռևս երկու ժամանոց գրաֆիկով գրաֆիկները հրապարակում ենք և մեր կայքով, և Facebook-յան էջով, և հանրային հեռուստատեսության, որպեսզի մարդիկ ժամանակին իմանան, թե որ ժամին են իրանք առանց հոսանք լինելու։ Մինչև Գորի Ստեփանակերտ էլեկտրագծի վերականգնումը Արցախում էլեկտրաէներգիայի խնայողությունը միակ տարբերակն է, նշում են պատասխանատուները։ Հակառակ դեպքում էլեկտրամատակարարման լրացուցիչ անջատումներն անխուսափելի են։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Լուրեր, Արցախ։